Սիրելի հայրենակիցներ, անհրաժեշտություն եմ համարում այս ամբիոնից մեր ժողովրդին համառոտ ներկայացնել ուժեղ Հայաստան կուսակցության, որպես երիտասարդ եւ նոր քաղաքական ուժի, արտաքին քաղաքականության առաջնահերթությունները եւ այն սկզբունքային տարբերությունները, որ ունենք իշխող ուժի հետ։ Մեր արտաքին քաղաքականության ելակետը պարզ է։ Հայաստանն առաջինը։ Արտաքին քաղաքականությունը որևէ աշխարհաքաղաքական կենտրոնի նկատմամբ հավատարմության ցուցադրություն չպիտի լինի։ Ինձ մոտ, անկեղծ ասած, հաճախ գայթակղություն է առաջանում ձեր իշխանության արտաքին քաղաքականությունը անվանել հռչակագրային, որովհետև շատ գոյաբանական հարցերին պատասխաններին դուք տալիս եք հղում անելով ինչ-որ հայտարարության, խոսակցության, մամուլի ասուլիսի, այնինչ մենք առաջարկում ենք հակառակ մոտեցումը։ Մենք առաջարկում ենք հռչակագրային դիվանագիտությունից անցում իրավապայմանագրային արտաքին քաղաքականության եւ գործուն զսպման մեխանիզմների։ Խաղաղությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորներ ձեր օրակարգ չէ։ Պետության անվտանգությունն ու խաղաղությունը չպետք է կախված լինեն որևէ իշխանության գոյությունից։ Երբ խաղաղության շարունակականությունը կապվում է այն հարցի հետ, թե տվյալ քաղաքական ուժը կունենա սահմանադրական մեծամասնություն, թե ոչ, այդ խաղաղությունը դառնում է իշխանությամբ պայմանավորված, հետևաբար ժամանակավոր։ Իսկ ինչպես գիտենք, ցանկացած իշխանություն ժամանակավոր է։ Յուրաքանչյուր իշխանություն պետք է իրեն հարց տա. ինչ երկիր է ստացել եւ ինչ երկիր է փոխանցելու հաջորդ սերունդներին։ Հարատև խաղաղությունը պահանջում է հստակ պայմանագրային պարտավորություններ, դրանց կատարման մեխանիզմներ, միջազգային ներգրավվածություն, այնպիսի քաղաքական, տնտեսական եւ անվտանգային գործիքներ, որոնք ագրեսիայի գինը բարձրացնում են այնքան, որ ուժի կիրառումը դառնում է անշահավետ։ Մեկ կախվածությունը մեկ այլ կախվածության փոխարինելը ամենևին էլ դիվերսիֆիկացում չէ։ Այնտեղից է բխում մեր մյուս սկզբունքը, ռազմավարական ինքնավարությունը։ Մենք առաջարկում ենք դիվերսիֆիկացնել Հայաստանի հարաբերությունները բոլոր ուղղություններով, որոնցով դրանք ծառայում են Հայաստանի շահերին։ ԵԱՏՄ շուկայի հնարավորությունները պետք է պահպանել եւ զարգացնել, բայց դրանց զուգահեռ Հայաստանը պետք է ստեղծի նոր արտահանելի արտադրանք, նոր արտադրական կարողություններ, նոր արժեքային շղթաներ, նոր շուկաների, այդ թվում ԵՄ-ի, Մերձավոր Արևելքի եւ այլ տարածաշրջանների համար։ Սա է իրական դիվերսիֆիկացումը։ Ոչ թե կորցնել գործող շուկան, հետո փորձել նույն արտադրանքը վաճառել մեկ ուրիշ տեղ, այն էլ կստացվի թե ոչ, այլ գործող հնարավորությունները ավելացնել։ Մենք կողմ ենք տարածաշրջանային սահմանների եւ հաղորդակցությունների բացմանը։ Հայաստանը պետք է ձգտի դառնալ միջազգային հաղորդակցության, տարանցիկ առևտրի եւ լոգիստիկայի հուսալի տարածաշրջանային հանգույց, յուրատեսակ հաբ։ Բայց ցանկացած ապաշրջափակում պետք է իրականացվի Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության լիարժեք պահպանմամբ։ Եվ իհարկե հիշում ենք, որ Հայաստանը երբևէ սահման չի փակել որևէ երկրի հետ։ Սահմանը փակվել է այլ պետությունների կողմից, հետևաբար պատասխանատվությունը այլ կողմի վրա է, ոչ թե Հայաստանի։ Հաջորդ մեր սկզբունքային տարբերությունը, որ ուզում էի նշել, աշխարհի ցանկացած վայրում Հայաստանի քաղաքացիների իրավունքների խախտումների արձանագրման, պաշտպանության, ինչպես նաև ազգությամբ հայերի շահերի առաջմղման մեխանիզմների ստեղծումը, համապատասխան հստակ օրակարգերի ձևավորումը պետք է դառնա պետական քաղաքականության առանցքային ուղղություններից մեկը, ապահովելով ակտիվ եւ հետեւողական ներգրավվածություն միջազգային բոլոր հարթակներում։ Պետական քաղաքականության մաս պետք է լինի Արցախում եւ ամբողջ աշխարհում հայկական ազգային, մշակութային, կրոնական եւ պատմական ժառանգության պաշտպանությունը։ Երբ որ մի վայրում ավերում են հայկական եկեղեցիները եւ մեր մշակույթը, Հայաստանի Հանրապետության թիվ 1 ամբիոնը
պետք է դա արձանագրի եւ դատապարտի։ Այո, դիվանագիտությունը ժամանակ առ ժամանակ լռելու մասին է, համաձայն եմ, բայց ոչ երբեք լռեցվելու։ Սփյուռքի մասին։ Մեր սկզբունքն է Սփյուռքը որպես կամուրջ, փոխադարձ պատասխանատվությունը որպես համապարփակ ներգրավվածության հիմք ազգային շահերի առաջմղման գործում։ Մենք կարծում ենք, որ Սփյուռքի հետ հարաբերությունները պետք է վերաիմաստավորել եւ Սփյուռքի ներգրավվածությունը Հայաստանի կյանքում պետք է ընդլայնել։ Հայաստանի տարածքային ամբողջականության մասին։ Տարբեր քառակուսի կիլոմետրեր հայտարարելը ձեզ չի դարձնում պատասխանատու իշխանություն։ Չիմացող մարդու մոտ կարող է այնպիսի տպավորություն ստեղծվել, որ այս իշխանությունը փորձում է վերականգնել կամ արդեն իսկ վերականգնել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ազատագրել է Հայաստանը օտարերկրյա օկուպացիայից եւ այսօր հիմա ընդդիմադիրներին հաշիվ է ներկայացնում։ Ոչ, իրականությունը ամենևին այդպիսին չէ։ Հայաստանը ձեր իշխանության քաղաքական նվաճումը չէ, այլ ձեր սխալների հետևանքով տուժածը եւ Հայաստանի ժողովուրդն է ձեր սխալների հետևանքով տուժածը, ինչքան էլ որ դուք դրանից հետո ներողություն խնդրեք։ Գիտեք, քաղաքականության մեջ կան այնպիսի սխալներ, որոնցից հետո ներողություն խնդրելը ամենևին էլ արժեք չի ունենում։ Հայաստանի տարածքը իշխանության, որևէ իշխանության սեփականություն չէ։ Եվ չենք մոռանում, եւ դուք եք, հենց դուք միակ իշխանությունը Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության ընթացքում, անգամ ձեր իսկ իշխանության այսպես կոչված գաղտնազերծված փաստաթղթերով, միակ իշխանությունը, ում օրոք Հայաստանի պետական սահմանները եկել են բանակցային սեղան։ Մինչև ձեզ երբևէ Հայաստանի պետական սահմանները բանակցությունների առարկա չեն եղել։ Մենք ունեինք Արցախ, ունեինք ռազմական, ռազմավարական, դիվանագիտական խորություն, իսկ այսօր Արցախի կորստից հետո դա չունենք։ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը որևէ կառավարության քաղաքական PR-ի առարկա չէ։ Պետականության չափանիշը ոչ թե այն է, թե քանի անգամ եք քարտեզը բարձրացրել, ամեն անգամ տարբեր թվեր նշել եւ տարբեր քառակուսի կիլոմետրեր։ Պետականության չափանիշն այն է, թե որ խանանտությամբ եք վերաբերվում այդ տարածքի յուրաքանչյուր հատվածին եւ որքան ամուր եք պաշտպանում պետության ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Գիտեք, կարող է լինել այնպիսի կետեր, այնպիսի դրույթներ, որ կարող եք ասել, ես զգում եմ նաեւ հայացքներից, որ մենք համաձայն ենք դրա հետ։ Իրոք, Հայաստանը այնպիսի սպეციფიկ պետություն է, որ կարող են լինել այնպիսի կետեր, որտեղ որ այլ տարբերակներ, այլ կետեր չկա, եթե կա շատ տարբեր հանգամանքների հաշվի առնում, բայց այնպիսի սկզբունքային տարբերություններ, որոնք ունենք մենք ձեզ հետ, արդեն իսկ ակներև են։ Եվ հետո մի փոքր այլ տարբերության մասին շատ ավելի քիչ կարևոր, շատ ավելի գուցե ժամանակ ունեմ, եթե չունենայի չի անդրադառնա։ Տեսեք, մենք հարց էինք բարձրացրել, որի նպատակը ոչ թե այն էր հասկանալու, թե մենք այստեղ գտնվողներս երբևէ ինչ ազգության ներկայացուցիչների ենք հանդիպել մեր կյանքում, այլ հարցը այն էր, թե ինչ նպատակով եւ ինչ ձևաչափերով։ Օրինակ, ես թուրքագետ եմ, ես եղել եմ Թուրքիայում, եղել եմ իմ սեփական ֆինանսների միջոցով 5 օր ժամկետում եւ գիտեք նպատակս որն էր։ Հայոց ցեղասպանության ճանաչման պահանջը Թուրքիայից, այնտեղ մասնակցել եմ բողոքի ակցիաների եւ շրջապատված եմ եղել թուրք ոստիկաններով, բայց մնացել եմ իմ կարծիքին, որ հայոց ցեղասպանությունը ճշմարտություն է, պատմական ճշմարտություն եւ որը սակարկման ենթակա չէ։ Շնորհակալ